2014 թվականի դեկտեմբերի 12-ին վիրայույթ թեմի հայարտուն կենտրոնի գալուց Գյուլբեկյան սրահում բացվեց Ներսիսյան դպրոցի հիմնադրման 190-ամյակին նվիրված վավերագրական նյութերի ցուցահանդես։ Այն կազմակերպել էր հայարտուն կենտրոնը Հայաստանի Հանրապետության ազգային արխիվի հետ համագործակցությամբ և գալուց Գյուլբեկյան հիմնադրամի աջակցությամբ։ Ցուցահանդեսի բացմանը ներկային Հայաստանի Հանրապետության ազգային արխիվի աշխատակիցները, Թբիլիսահայ հասարակայնության ներկայացուցիչներ։ Այցելուների ուշադրությանն էին ներկայացված Անդրկովկասում առաջին միջնակարգ ուսումնական հաստատության մեկդարյա գործունեության մասին պատմող նամակներ, հրամանագրեր, արձանագրություններ, լուսանկարներ, որոնք այս ուսումնական հաստատության հիրավի մեջ լինելու և ազգի կրթության գործում ունեցած անկրկնելի դերակատարության վկայությունն են։ Բացելով ցուցահանդեսը հայարտուն կենտրոնի ղեկավար Լևոն Չիդիլյանը այցելուներին իրազեկեց Ներսիսյան դպրոցի պահպանված շենքում օրերս կատարած նկարահանումների մասին և ափսոսանքով նշեց, որ շենքն այսօր կիսավերանորոգված մասնավոր սեփականություն է։ Այցելուները մեծ հետաքրքրությամբ ունկնդրեցին այն ժամանակի վիրահայոց թեմի առաջնորդ երջանկահիշատակ Ներսես Աշտարակեցու համառ ջանքերով հիմնադրված Ներսիսյան դպրոցի մասին։ Թիֆլիսում հիմնադրվեց մի դպրոց, որի մասին շատ-շատերն էին երազում։ Դպրոցի հիմնադիրը եղավ Ներսես առաջնորդը, վիրայոց թեմի առաջնորդը, Ներսես արքեպիսկոպոսը, ծնունդով Աշտարակ քաղաքի, դրա համար էլ կոչվում էր Ներսես Աշտարակեցի, նրա կենսագրությունը, նրա արմատների մասին տեղեկություններ շատ են պահպանվել, մայրը բյուրականից էր, սովորել է Էջմիածնում, անժամանակ Էջմիածնում դժկար ժառանգավորած դպրոց, որը Սիմոն Երևանցի կաթողիկոսն է հիմում էր, և շատ արագ աճելով եկեղեցական աշճաներով մեծ հեղինակություն ձեռք բերեց հատկապես 13-րդ դարի սկզբին։ 1824 թվականի նոյեմբերի 21-ին հին տոմարով, նոր տոմարով դեկտեմբերի 3-ին, այսինքն մոտարպես 9 օր առաջ, 190 տարի առաջ բացվեց այդ դպրոցը և գոյատևեց ուղիղ 100 տարի։ Նույնիսկ պահպանվել են այն բոլոր վրացիների, մուսուլմանների, բեկերի, խաների, հրյաների անունները, որոնք սովորել են այս հայկական դպրոցում։ Այս ցուցակը եւս կար, որտեղ դպրոցը մեծ հեղինակություն ուներ։ Այս դպրոցը մնաց մեր ժողովրդի պատմության մեջ։ 20-րդ դարի սկզբին մանթաշարը գումար հատկացրեց, որտեղ այս դպրոցի հեղինակությունը մեծ էր, նոր շենք կառուցելու համար։ Մանթաշարի մասին ես երկու խոսք, այս մարդը, լինելով մեծ կապիտալիստ, նավթ արտոնաբերող, նա իր գումարները չէր խնայում տաղանդավոր մարդկանց գտնելու, տաղանդավոր երեխաների և նրանց օգնելու համար։ Հուզիչ էր բանաստեղծ թարգմանիչ Անահիտ Բոստանջյանի ելույթը, որը նա ավարտեց պատմական ուսումնարանին ձոնած իր բանաստեղծության ընթերցմամբ։ Ձոն Թիֆլիսի Ներսիսյան դպրոցին, ես քեզ ինչպես երգեմ, ինչպես խնկարկեմ, ինչպես գուրգուրեմ, ինչպես ծուկ չոքեմ, ինչպես խոնարհվեմ, հպարտանամ ինչպես, փառաբանեմ ինչպես, երբ ամեն անգամ քեզանցի գալիս կամ գողքովդ անցնելիս արցունք եմ հեռում, արցունքս խցոց, արցունքս հեղձուկ, նայում եմ երբեմնի հպարտ ճակատիդ, օրհնումք ու ստեղծողին, Աշտարակեցու Ներսես, առաջնորդին ազգանվեր, նայում եմ պատերիդ, մխկտում է սիրտս, շենքի մասին է խոսքը, սրդիցս արյուն է կաթում, արյուն արցունքով ներքև եմ նայում, Աբովյանի ոտնած տեղերն եմ տեսնում, և Թումանյանի, և Աղայանի, Պրոշյանի ու Դեմիրճյանի, մեր հրաշք լեզվի թրթիրներն եմ զգում, ոգեկոչում եմ քո պարարտ գրկից հայերեն սնուցող մի ամբողջ կաճառ, Աբովյան, Նազարյան, Նալբանդյան, Պատկանյան, Հարություն Ալամդարյան, մտապատկերիս մեջ հերթով անցնում են Մանանդյան, Եկմալյան, Չմշկան, Ամրիկյան, Շարատալյան, Շահմուրադյան, Հալաբյան, Բժշկյան, Քոչար, Ավետիսյան, Խարազյան, Ալիխանյան, Աբեղյան, Լիսիցյան, անուններ մեծականքար, ներս եմ մտնում մի կերպ, գորած հետքեր փնտրում տեսնես որ սենյակում է, Կովկասի այն առաջին տպարանը եղել, որի ծնողը եղար դու, ու Թիֆլիսում առաջին հայերեն Կովկաս թերթը ծնեցիր,
U khndum e hishogutyunis. U lalis e hishogutyunas. Kezem nayum artsunkach, kezem nayum hapartasirt, kezem nayum tsmvats oris ko sorotin em tsmen. Mi ambogch kyan kez darits aveli. Kezem nayum im paravor, bats vaguts amayi. Սպավերներ Սիսյան իմ դպրոցի ճամպա, իմ սիրովը կա, դուվանասերցական իմ հարուստներ շնչանք, իմ ստնտու, իմ կարոտ, իմ սեր, իմ խնդություն ու իմ դարնություն, մեծ է անունը քո անջնջելի, այս պատմություն որպես, հուշարձան որպես, որի գործն է անմար իրոք. Սակայն շենքը չկա այլևս, եւ ամրապուր շենքի հետքերն են օրավուր, աչքներիս առաջ ճնջվում ու գործում, քեզ չպահեցինք դեռ ժամանակին, ճիշտ ժամանակին, ու քեզնից հետո քեզնից փոքրերին են չկարողացանք պահել ու դեռ չենք պահում, մեր ձեռքերով, ներիր մեզ, Ներսիսյան, ներիր մեզ, ներիր, դեր, դու ես ներիր մոլորյալների. Վերստին հաստատվեց, որ Սփյուռքում հայապահպանության գրավականներից մեկը ազգային բարձրարժեք դպրոց ունենալն է, որի ստեղծման գաղափարը պետք է դառնա իրականություն։ Հայաստանի արխիվի տնօրենության հետ զրույցներով տեսանք, որ մենք մեծ հնարավորություն ունենք սկսելու Ներսիսյան դպրոցի վիրահայոց թեմին վերադարձնելու գործընթաց, քանի որ կան արխիվային բոլոր փաստաթղթերը, նրա հիմնադրման, նրա ամբողջ գործունեության, եւ սա մեզ բավական է, որպեսզի մենք կարողանանք այդ գործընթացը սկսենք։ Կապ չունի, թե նա այսօր իրավաբանական կամ ֆիզիկական անձի է պատկանում, որ ժամանակին դա վերծվել է խորհրդային երկրի կողմից եւ դա պիտի վերադարձվի խորհրդային երկրի իրավահաջորդի կողմից, այն է Վրաստանի իշխանությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային արխիվի բաժնի վարիչ Գոհար Ավաքյանը ներկաներին բացատրեց ցուցադրված վավերագրական նյութերի բովանդակությունն ու նշանակությունը։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև դեկտեմբերի 27-ը։